Հայաստանը ինչ նոր մարտահրավերների կբախվի հաշվի առնելով հակամարտությունը մեկնարկած եւ դիմագրավելու ուղիները։ Ինչքան պատերազմը երկար շարունակվի, այնքան Հայաստանի համար անկանխատեսելի հետևանքների թիվը կավելանա։ Դիմագրավել ինչպես։ Կազմակերպչական աշխատանքով, մոբիլիզացվելով բոլոր մարմինները։ Պարոն նախագահ, իմպիչմենտի գործընթացը տեղի չի շարժվում, ինչպես եք պատկերացնում։ Դուք ակտիվացումը եւ դուք արդյոք ամբողջովին երրորդ ծանոթ եք պրոցեսին, որ այդպես կանխատեսում եք անում։ Երկրորդ նախագահի հետ փորձել եք հանդիպել, քննարկելու գործընթացը ինչպես կազմակերպել։ Լրագրողներ գնացեք դուք առաջ, մի հատ ժողովուրդ ջան, լրագրողները թողեցին, հետո որ ազգային իշխան։